Շնորհակալություն, պարոն Ռոբերտսոն, ես առաջին անգամ չեմ հաուսում, եւ շատ ուրախ եմ հյուրընկալվելու այսպիսի հեղինակավոր հաստատությունում։ Երբ ինձ փոխանցում էին այստեղ ելույթ ունենալու հրավերը, ես դեռևս չգիտեի, որ այս քննարկումը վարելու է իմ վաղեմի բարեկամ եւ եթե կարելի ասել, Զինակից, ինչու Զինակից, որովհետև մենք բավական լավ ճանապարհ ենք անցել, նույնիսկ հասցրել ենք միասին պայմանավորվել եւ տեղակայել հայկական ստորաբաժանումը Կոսովոյի խաղաղապահ առաքելությունում։ Այնպես որ ես կրկնակի ուրախ եմ եւ շատ-շատ շնորհակալ եմ։ Ուզում եմ այս հարգարժան լսարանի առջև խոսել Հարավային Կովկասի եւ Հայաստանի մասին, խաղաղության ու սպառնալիքների, մեր տարածաշրջանում ապրող ստեղծագործ մարդկանց ու անվտանգության մասին, այն մասին, թե արդյոք քաղաքականություն իրականացնողները, քաղաքականության վրա ազդեցություն ունեցողներն ու հասարակական կարծիք ձևավորողները միշտ են գործում իրենց իսկ կողմից դավանած արժեքների վրա հիմնվելով եւ ինչ չպետք է մոռանալ այսօր ավելի լավ վաղը վաստակելու համար։ Մարկ Տվենը շատ անկեղծ էր, երբ խոստովանում էր, որ լավ համապատրաստից ելույթ պատրաստելը սովորաբար իրենից 3 շաբաթից ավել ժամանակ է խլում։ Այսօր ես էլ եմ խոսք պատրաստել եւ անվտանգության թեմայով իմ ելույթները ես սկսել եմ պատրաստել ավելի քան 20 տարի առաջ Լեռնային Ղարաբաղում, երբ մի ողջ ժողովուրդ հայտնվեց բնաջնջման վտանգի տակ միայն այն պատճառով, որ հայ է եւ ուզում է ազատ ապրել։ Կովկասի անվտանգության ինձ համար ընդունելի բանաձևը հաստատուն խաղաղության կերտումն է, հիմնված գոյություն ունեցող շահերի համադրման եւ մեր ժողովուրդների դավանած արժեքների վրա, ապրելու ու արարելու բռնության բացառման, մարդասիրության արժեքների վրա։ Հայաստանը հաստատապես հավատում է ազատության, խաղաղության ու համագործակցության արժեքներին։ Մենք հավատում ենք, որ միան տարածաշրջանային համագործակցությունը ու երկխոսությունը կարող են հնարավոր դարձնել մեր ընդհանուր տեսլականը խաղաղ ու կայուն տարածաշրջանի ձևավորումը։ Իրականում Հարավային Կովկասն այն տարածաշրջաններից է, որտեղ կան անհաղթահարելի թվացող բաժանարարներ, որտեղ պետությունների միջազգայնորեն ճանաչված քաղաքական քարտեզը տարբերվում է իրականությունից, որտեղ փխրուն կայունությունը չափազանց խոցելի է, իսկ խաղաղության վերահաստատումը պահանջում է հսկայական ջանքեր։ Տիկնակիով պարոնայք, Եվրոպայի նորագույն պատմությունը համագործակցության միջոցով հակասությունները հաղթահարելու պատմություն է։ Հայաստանը միշտ էլ հանդես է եկել հենց այդ դիրքերից։ Դրան է միտված մեր քաղաքականությունը։ Այդ ճանապարհով ենք մենք նաև պատրաստ առաջ շարժվել հայ ժողովրդի համար կարևոր Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման ճանապարհին, մի հիմնախնդիր, որ անասելի մեծ ցավ ու կորուստներ է բերել իմ ժողովրդին։ Մենք ականատես ենք եղել ամենադաժան էթնիկ զտումների եւ տեղահանման քաղաքականության։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն ազատ ապրելու իրավունքը ստիպված է եղել պաշտպանել արյան գնով իրեն պարտադրված պատերազմի ընթացքում։ Մենք պետք է գտնենք այնպիսի լուծումներ, որոնց իրագործումը չի բերի նոր տեղահանումների եւ նոր էթնիկ զտումների։ Մենք պետք է գիտակցենք, որ Ղարաբաղի ժողովուրդը համարում է, որ արդեն կարողացել է մի կողմից վերականգնել Ստալինյան բռնապետության ժամանակ խաթարված պատմական արդարությունը, իսկ մյուս կողմից երաշխավորել իր ֆիզիկական գոյատևման համար անհրաժեշտ նվազագույն պայմաններ։ Այս գիտակցումով է, որ մենք շարունակում ենք բանակցություններ Ադրբեջանի հետ, եւ այդ գիտակցումով է, որ մենք ընկալում ենք խաղաղության այս գործընթացն ու միջնորդական ջանքերը։ Իրականությունն այն է, որ Ղարաբաղը երբեք չի եղել անկախ Ադրբեջանի մաս։
այն ադրբեջանի կազմ է մտցվել սովետական միության կուսակցական մարմնի որոշմամբ, որի կովկասյան բյուրոյի նիստը, համարելով ազգերի լիգայի որոշումը եւ մերժելով ժողովրդավարական հանրաքվեն, որպես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանների որոշման ժողովրդավարական մեխանիզմ, 1921 թվականին Ստալինի անմիջական ճնշման ներքո ընդհացակարգային խախտումներով որոշում է ընդունել Լեռնային Ղարաբաղի բռնակցման մասին այդ հայկական տարածքների վրա ադրբեջանական ԽՍՀ կազմում ազգային ինքնավարություն կազմավորելու պայմանով։ Այդպիսի լուծման հետ Ղարաբաղի բնակչությունը այդպես էլ չհաշտվեց խորհրդային ողջ ժամանակահատվածում։ Չեմ ուզում կրկին անգամ հիշեցնել խորհրդային տարիներին Ադրբեջանի կողմից պետական մակարդակով տարվող հայաթափման քաղաքականության մանրամասների եւ Ղարաբաղցիների պարբերական ընդվզումների մասին։ Դրանք քաջ հայտնի են բոլորին։ Ուզում եմ միայն հիշեցնել, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ճիշտ այնպես, ինչպես 15 միութենական հանրապետությունները խորհրդային միության կազմից դուրս է եկել հենց խորհրդային օրենքների տարին, ինչպես նաև միջազգային իրավունքի բոլոր օրենքներին եւ սկզբունքներին համապատասխան։ Ցանկանում եմ ընդհանրացնել իմ ելույթի այս մասը եւ ասել, որ երբեք Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս չի կազմվել, այն մտցվել է Ադրբեջանի կազմ սովետական միության կոմունիստական կուսակցության որոշմամբ 70 տարիների ընթացքում այդ որոշման հետ որևէ կերպ չի համակերպվել եւ առաջին իսկ հնարավորության պարագայում սովետական միության եւ միջազգային իրավունքի նորմերի համաձայն դուրս է եկել սովետական միության կազմից եւ ադրբեջանական ԽՍՀ կազմից։ Խնդիրը նուրբ ու զգայուն շատ կողմեր ունի։ Ես խորհրդորում եմ բոլորին երիտասարդ ուշադիր լինել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին հրապարակվալ արտահայտվելիս, հաշվի առնել բոլոր հարցությունները, հաշվի առնել հնարավոր հետևանքներն ու կողմերի ընկալումները եւ միշտ հենվել խնդրի մանրամասներին քաջածանոթ ու դրա խաղաղ լուծման գործում մասնագիտացված կառույցների, այս դեպքում ԵԱԿ մոտեցումների վրա։ Խնդիրը լուծում ունի միայն միջազգային իրավունքի, ազգերի ինքնորոշման, տարածքային ամբողջականության եւ ուժի չկիրառման սկզբունքների համատեքստում։ Սա այսօր արդեն գիտակցում են հիմնահարցով զբաղվող բոլոր կողմերը եւ չարժե որևէ առիթով խոսելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասին ընդգծված տոնայնություն տալ տարածքային ամբողջականություն հասկացությանը, առավել ևս, որ նույնիսկ այս հասկացության եզակիության ընդունումը Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի դեպքում ամենևին էլ չի նշանակում այն, ինչ փորձ է անում ներկայացնել Ադրբեջանը։ Ես հռետորական հարց եմ տալիս բոլոր նրանց, ովքեր իրենց համարում են տարածքային ամբողջականության ջատագովներ։ Իսկ ուր էիք, երբ սովետական միության փլուզման ժամանակ փոփոխվում էին սահմանները։ Ուր էիք, երբ որ տարաբաժանվում էր Հարավասլավիան։ Ինչու եք կարծում, որ Ադրբեջանը կարող էր դուրս գալ սովետական միության կազմից, իսկ Լեռնային Ղարաբաղը չէր կարող։ Ինչու եք կարծում, որ մեծ կայսրությունները պետք է տարաբաժանվեն, իսկ փոքրերը մնան։ Որն է հիմքը։ Անկայունություն։ Չեմ ընկալում, չեմ ընդունում, որտեղ անկայունության ամենամեծ հիմքը անարդար որոշումներն են։